Բարև ձեզ, հարգելի մասնակիցներ, մենք շարունակում ենք մեր վեբինարների շարքը բիզնեսն ընդդեմ COVID-19-ը։ Այսօր արդեն ավելի արևոտ եղանակ է, հուսով եմ բոլորիդ մոտ տրամադրությունը ավելի բարձր է, իհարկե դժվար իրադրություն է եւ դժվար է մնալ կարանտինում եւ մեկուսացման մեջ, բայց փորձում ենք մաքսիմալ արդյունք քաղել կոնե այն իրավիճակից, որ ստեղծվել է, ունենք հնարավորություն մի փոքր ավելի լսել, մի փոքր ավելին իմանալ ու սովորել։ Այսօր խոսելու ենք հարկային կարգապահության մասին արտակարգության պայմաններում։ Մեր վեբինարը վար մեր հյուրը Գևորգ Նեկարապետյան, Schneider Group ընկերությունից։ Շնորհակալություն Գևորգ, որ միացել եք մեր նախաձեռնությանը։ Կարծում եմ շատ հետաքրքիր ու կարևոր թեմա է մեր գործարարների եւ մեր մասնակիցների համար։ Հիշեցնեմ, որ ձեզ մոտ Q&A հարցերի պատասխանների բաժնում դուք կարող եք ընթացքում գրանցել ձեր բոլոր հարցերը, որոնց Գևորգ սիրով կանդրադառնա իր ներկայացումից հետո, մոտավորապես 30 րոպե, երևի թե Գևորգը կխոսի, կներկայացնի հարկային կարգապահության մասին իր նկատառումները, մի փոքր երևի թե նաև միջազգային փորձից, ոնց ես հասկացա, Գևորգը կխոսի, և հետո մենք կանցնենք հարցերին, որպեսզի դուք չմոռանաք ձեր հարցերը, ընդհանրապես կարող եք գրել և մենք անպայման կանդրադառնանք։ Բարև ձեզ, հարգելի մասնակիցներ, նախ շնորհակալ եմ այս վեբինարը կազմակերպելու համար, Տիկին Նայարա Մարգարյանին առանձնապես շնորհակալություն հայտնենք, փոխնախարար էկոնոմիկայի, ձեզ նույնպես բիզնեսի աջակցման գրասենյակին նույնպես շնորհակալ ենք։ Այսօր կփորձենք հանրադառնալ այն բոլոր կարգավորումներին, որոնք վերաբերում են հարկային կարգապահությանը արտակարգ իրավիճակի իրադրության պայմաններում եւ առհասարակ բիզնեսի հետ կապված հարկային կարգապահության տարբեր դրսևորումներին։ Ուրեմն խոսենք մի փոքր, ճիշտ եք նկատել, միջազգային փորձից։ Ես ներողություն եմ խնդրում ներկայացում չպատրաստելու համար, որովհետև այս թեման այնպիսի թեմա է, որ առանց ներկայացման կարծում եմ ավելի լավ կարելի է բացատրել լրիվ ասպեկտները, բայց հիմնականում շեշտը կդնենք, կարծում եմ, հարցեր պատասխանների վրա, իհարկե ընդհանուր ներկայացնելուց հետո հարց ու պատասխանի միջոցով կփորձենք ավելի կոնկրետ սպառիչ մեր փորձից ելնելով, հա, մեր հաճախորդների սպասարկելու փորձից ելնելով պատասխանել ձեր կողմից առաջացած բոլոր հարցերին, որոնք կարող են առաջանալ ու առաջանում են այս իրադրության պայմաններում։ Իրականում շատ-շատ հարցեր են առաջանում, այդ հարցերը հիմնականում պատասխանող հարցեր են, այսպես ասեմ, որովհետև լուծումները հարկային օրենսդրությունը քիչ թե շատ ամբողջությամբ մենք ունենք լավ հարկային օրենսգիրք, շատ որ տրվում են բոլոր հարցերի պատասխանները։ Իհարկե կփորձեմ հիմա ներկայացնել համառոտը ու հաշվի առնելով, որ մեր կոնտինգենտը, հա, ոչ միայն ԿՄԾ-ներն են, այլ նաև ունենք կոլեգաներ այլ ոլորտի մասնագետներ, հաշվապահական ոլորտի, հարկային ոլորտի մասնագետներ, կփորձեմ ավելի շատ ընդհանուր տեղեկատվություն տալ, ոչ թե ֆորանալ տեխնիկական ինչ-որ մանրամասներ հաղորդել ձեզ ու ցանրաբերներ, հա, ու կփորձենք արդեն տեխնիկական ինչ-որ ներկություններին առանձին-առանձին լուծումներով խոսել դրանց մասին։ Ուրեմն այսօր միանշանակ չենք խոսի աշխատանքային օրենսդրությունից, որովհետև մեր գործընկեր Արախազմալյանը արդեն ներկայացրել է, կարծում եմ շատ մանրամասն էլ ներկայացրել է, հա, բոլոր սիտուացիաներում, թե որ սիտուացիայում ինչպես պետք է առաջնորդվել, օրենսգրքի որ հոդվածով ինչ պետք է անել, ոնց պետք է վճարել, ոնց պետք է չվճարել։ Մենք խոսենք ավելի շատ դրանց, ու կարծում եմ այս պարագայում ամենաշատ տրվող հարցերը կլինեն հենց աշխատանքային օրենսդրություն, աշխատանքային հարկային հարաբերությունների մասով, որովհետև բոլորին հետաքրքրում է, թե ինչպես պետք է վճարեն, ինչպես պետք է վճարեն արդյոք, թե պետք է չվճարեն աշխատակիցներին, թե դրանից ինչ հարկեր պետք է պահեն, ինչ հարկեր կարող են վճարել, ինչ կարող են չվճարել, այսպիսի հարցեր, հա, բազմաբովանդակ մենք ամեն օր հարցեր ենք ստանում մեր գործընկերներից, մեր հաճախորդներից էլ։ Ուրեմն ես փորձել եմ այս ընթացքում ուսումնասիրել
այլ երկրների փորձը, հա, այս նմանատիպ իրավիճակում, թե ով ինչ անում, իրականում աշխարհի բոլոր երկրները ինչ որ լուծումներ փորձում են տալ, որպեսի մեղմեն տնտեսավարող սուբյեկտների վրա եւ ոչ միայն տնտեսավարող սուբյեկտների, քաղաքացիների, ֆիզիկական անձանց, ձեռնարկատերերի, իրավաբանական անձանց բոլորի վրա այս վիրուսի համաճարակի, հա, ներգործությունը հարկային առումով փորձում են մեղմել։ Իհարկե ոչ միայն հարկային, ֆինանսական եւ տնտեսական առումներով, կոնկրետ ուրեմն ուսումնասիրելով փորձը Հարավային Ամերիկայից սկսած, ԱՄՆ-ն դա չեմ ասում, ԱՄՆ-ն առանձին առանձնատու դեպքա, ոչ ավելի շատ ասեմ այն երկրները, որոնք որ ես կարող եք իշտ շատ նման լինի ինչ որ ձևով, կոնկրետ Հարավային Ամերիկայի 4-5 երկրներ, կոնկրետ ամբողջ եվրոպական երկրները, մեկը մյուսից երևի պատճենելով, հա, մնացած որոշակի բաներ փոխելով, որոշակի կարգավորումներ յուրահատուկ ձևով տրամադրելով, տալիս են տարբեր տեսակի ֆինանսական եւ տնտեսական արտոնություններ։ Օրինակ կան երկրներ, որ տալիս են հարկերի հետաձգման արտոնություն, կան երկրներ հաշվարկների հետաձգման, ինչ-որ ասենք նվազագույն աշխատավարձի չհարկվող շեմի արտոնություն են տալիս վարձու աշխատողների համար, ասենք օրինակ Հունաստանում միջև 800 եվրոն համարվում է չհարկվող ժամ, այս սիտուացիայում, հա, ինչ որ 3 ամիս ժամանակահատվածը մնացել, ասում են այս ժամանակահատվածում միջև այսքան եվրո հետո ստանաս, դա չհարկվող ժամ, հա, դու դրանից ես ոչ մի հարկ չեմ բարելու, ոնց որ մենք նախկինում ունենք չհարկվող ժամ, բայց մեկ ամիս չունենք հարկային օրենսդրությամբ, մեկ դրամից 0 դրամից ավել ցանկացած եկամուտ հարկման ենթակա է, ունենք սահմանում են, ասենք, չգիտեմ, ԱՀ-ի ավելի ցածր տոկոսադրույք այդ ինչ որ պերիոդի համար սահմանում են, ասենք, այնպիսի արտոնյալ պայմաններ, որ պլանավորված հարկային ստուգումները արդեն իսկ պլանավորված հետաձգում են, ֆինանսական հաշվետվությունների իրավարակման պահանջը հանում են, հետաձգում են, հա, շահութարկի կանխավճարներն են օրինակ հետաձգում, օրինակ ասենք Լյուքսեմբուրգում նմանատիպ փորձ կա։ Սրա նպատակը կոնկրետ ի՞նչն է, սրա նպատակը տնտեսավարող սուբյեկտների մոտ դրամական հոսքերի, այսինքն ամենալիկվիդային ակտիվի թողնելն է, որպեսզի կարողանան օգտվել այդ դրամական միջոցներից եւ կարողանան իրենց այս սիտուացիայում ստեղծված վնասները, հա, ծածկել գոնե դրամական միջոցները, ոչ կաննեն սրանք, ասում եմ, վտանգի առաջ, չեն փակվելու վտանգի առաջ, զսպելն է ինչ որ չափով, հա, բայց որոշակի ժամանակահատվածի համար, այսինքն 2 ամսով, 3 ամսով ես նմանատիպ արտոնություն ունեն դա։ Ուրեմն կան երկրներ, նաև այս մոռացա ասեմ, վնասի հետ կապված, որ 20 թվականի համար կիրառվող վնասը պակասեցնում են 18-19 թվականի գործունեության արդյունքներից, հա, թողնում են այդպիսի հնարավորություն են ընձեռում այս պիրիոդի համար ուտակված վնասը, որպեսզի նվազեցնեն, իշնասած չգիտեմ դա ոնց է հաշվարկվելու, մի քիչ բարդ մեխանիզմներ են մշակում, բայց ամեն դեպքում կան այսպիսի հնարավորություններ այդ միջազգային փորձի մասով, հա։ Ուրեմն դրա մասով վերլուծություններ կան, որ ինտերնետով կործեք գտնելով ինչ անում, հետաքրքիր է ինքը, ինչ որ հոդվածներ կան, գիտնական Big 4-ի կազմակերպություններն են, հա, այսպիսի հոդվածներ հրապարակել համաշխարհային մակարդակով, անընդհատ update են անում։ Ու գանք Հայաստանի մասով։ Նախ Հայաստանի մասով մենք սկսենք նրանից, որ հարկային ինչ որ արձակուրդներ, հարկային արտոնություններ այս իրավիճակի հետ կապված չունենք, այդ փաստենք։ Ունենք սահմանված ընդհանուր կանոններ, որ պետք է դրանցով առաջնորդենք, հա, եւ դրանցով չառաջնորդվելու դեպքում, օրինակ ասենք, չգիտեմ, դույժի հետաձգում կամ դույժի չկիրառում կամ դուգանքի չկիրառում կամ ցանկացած տեքստսեկի դուժանքի չկիրառում, օրինակ, գոյություն չունի, կամ հաշվարկը չտալու դեպքում վարչական իրավախախտումների մասին օրենսգրքով սահմանված ենթադրենք պատասխանատվության միջոցից հուսափել չի լինի։ Ու բայց դա չի նշանակում, որ մեր հարկային մարմինը օրինակ չի մտածում տնտեսավարողների մասին, կարծում եմ մտածում է, օրինակ նաև համապատասխան մեջ եթե նայենք այդ երկրները, որ նշեցինք, մենք տարածաշրջանում ու կարծում եմ նաև աշխարհում են ինովացիայի մակարդակով, հա, էլեկտրոնային հաշվետվողականության մակարդակով մենք բավականին առաջատար դիրքերում ենք, օրինակ իրեն ասենք, եթե ինչ-որ երկրներում, ասենք, հարկային տարեկան հայտարարագիր ու թղթային տարբերակով է ներկայացվում, հա, մեզ մոտ թղթային տարբերակով չի, այսինքն մեր, եթե չգիտեմ, մասնագետները տեղեկ են, տնտեսվարողները նույնպես տեղեկ են, ամեն ինչը էլեկտրոնային
հաշվետվությունների ներկայացման համակարգի միջոցով է հարկային անում ներկայացվում, եւ մենք այդ խնդիրը չունենք, այսինքն տանից աշխատենք, թե գրասենյակներից աշխատենք, հա, մենք հաշվետվություն չներկայացնելու խնդիր չունենք որևիցե։ Հաշվետվությունը ժամկետից ուշ ներկայացնելու արտոնություն որտան դրա իմաստը չենք տեսնում, այսինքն չկա այդպիսի իմաստը։ Այստեղ կարևորը վճարման հարցն է, վճարման հարցերն են, հա, որ վճարման արտոնություններ են տալիս, այսինքն ժամանակային լագեր են տալիս, ասում են այս ժամանակի ընթացքում, չգիտեմ, ասենք չի կիրառվի որևէ պատասխանատվության միջոց, եթե չվճարեք, մենք այդպիսի արտոնություն այս պահին չունենք ոնե։ Ընթացքում չեմ կարող ասել, կքննարկվի այդպիսի արտոնություն, թե չէ, կառավարության կողմից, բայց եթե համաճարակի վտանգը խորանա, կարծում եմ ամենամ կքննարկվի այդպիսի բաներ։ Այս պահին իմացեք, որ ամենակարևորը այսօր ապրիլի 8-ն է, ունենք շահութարկի հաշվարկման ու վճարման վերջնական ժամկետ, դա ապրիլի 20-ն է, եւ ոչ մի իրավական ակտ, որ դրանից բացառություն անում է, գոյություն չունի այս պահին։ Այդ այդպես։ Ուրեմն, ինչի մասին եմ ուզում խոսեմ, ուզում եմ խոսեմ նաեւ մի այսպիսի հետաքրքիր բանի մասին, որ կարծում եմ ամենակարևոր բաներից է, չխորանամ տեխնիկական ինչ-որ բաների մեջ ու սկսենք նայեք այս սիտուացիայի վերլուծությունից։ Այս արտակարգ իրավիճակում ստեղծվել է պարետատուն, հա, եւ պարետի որոշումների հիման վրա են կարգավորվում ինչ-որ բաներ, որոնց հիման վրա, որոնցից ելնելով մենք սկսում ենք արդեն վերլուծել մեր իրավական ակտերը ու տեսնել, թե ինչեր կան, այդ իրավական ակտերի վրա կարող են ազդել, ինչ որ ազդեցություն ունենալ, ու փորձում ենք կիրառել պարատի որոշումը զուգակցված մեր իրավական ակտերի հետ, այդ հարկային ոլորտի մասին, հա, ասում։ Ու ենթադրենք, ես այսպես ասեմ, եթե մենք նայում ենք ինչ որ իրավական ակտ, նախ գալիս ենք ամենասկզբից, հա, օրինակ պարատի որոշումը, այս վերջի որոշումը մարտի 31-ին, որ սահմանափակումները երկարաձգում են, հա, կան դասակարգչով սահմանված տնտեսական գործունեության տեսակներ, որ հստակ ասում են, որ սա թույլ է տրվում, սա չի թույլ է տրվում, այսինքն ես կարծում եմ, որ իրավական ակտ ինչ-որ նայելուց, կարդալուց, հա, օրենքը կարդալուց պետք է նախ հասկանալ այդ իրավական ակտը, թեկուզ օրենք, թեկուզ կառավարության որոշում, թեկուզ պարտի որոշում, տարածվում է ձեր վրա, թե չի տարածվում։ Դուք որ ճյուղին եք պատկանում, հա, այդ դասակարգչով սահմանված, որ կոդի տակ եք մտնում, կոպիտ ասած, հա, հիմա այսպես, որտեվ ինչի համար եմ սա ասում, որովհետև շատ են ինձ մեզ զանգահարում, հարցնում, հիմա ես կարող եմ գործունեություն իրականացնել, չէ՞ չեմ կարող իրականացնել, հիմա եթե չեմ իրականացնելու, ինչպես եմ, օրինակ, աշխատավարձերը, ինչպես եմ հարկերս վճարելու, չգիտեմ, եթե իրականացնելու եմ, ինչպես եմ վճարելու, այսպիսի ովանդակության հարցերը շատ են, ես ասում եմ, ժողով ջան, հիմնականում նայեք, պարտի որոշման մեջ, եթե մենք այդ գործունեության տեսակը կարող ենք արգել բաշի, կարող ենք իրականացնել, ուրեմն գնում ենք արդեն ընդհանուր սահմանված մեր կանոններին ու տեսնում ենք, որ մենք սովորական ստանդարտ պետք է մեր գործունեությունը իրականացնենք, դրանից բխող արգերը հաշվարկենք, վճարենք բյուջե, դրանից բխող բոլոր տեսակի հաշվետվությունները պատրաստենք, ներկայացնենք պետական մարմիններին, հա, հիմա օրինակ շատ է լինում այսպիսի հարց, ուզում եմ ասեմ, հիմնականում ասացիս միտքը նաեր, որ պետք է գանք սկզբից, հա, օրինակ եթե օրենք ենք կարդում, այդ օրենքը նայում ենք, տեսնում ենք, մարդիկ կան կարդում են օրենքը, տեսնում են, որ ինչ-որ բան է գրած, այդ բանը սկսում են մատի պատտան սարքել, ասում են, «Վա, այստեղ էսպիսի բան է գրած»։ Բայց օրենքը, օրինակ, առաջի երկրորդ հատվածներով ցանկացած օրենք հիմնականում սահմանում է, թե այդ օրենքի կիրառության շրջանակը ովքեր են, հա, այսինքն դա պետք է նախ հասկանալ, այդ օրենքը ձեր վրա տարածվում է, կիրառվում է, թե չի տարածվում, չի կիրառվում։ Դրանից հետո նոր սկսել մեկնաբանել օրենքի մնացած դրույթները, կարծում եմ սա է ճիշտ դրամամարությունը։ Եվ մի հատ էլ կարևոր նկատ առնում, միջավ անցնելը արդեն հիմնական նյութին, ասեմ, որ պետք է ոչ թե օրենքը կարդալ, հասկանալ օրենքի տրամաբանության մեջ ու չվերցնել մի կետ օրենքից առանց մնացածը հաշվի առնելու և փորձել ներկայացնել առանձին ու ստանալ մի հատ լրիվ ուրիշ պատկեր, դա հենց վերաբերում է նույն հարկային անհատության մեջ, որ շատերը տեսնում են սոցիալական հարթակներում, տարբեր խմբերում, էջերում, այդպիսի նմանատիպ փորձում են վերլուծություն անել, բայց դա կարծում եմ ճիշտ չէ, պետք է նայել ամբողջության մեջ և մեկնաբանել ամբողջության մեջ։ Վերջին, ուրեմն, հետաքրքիր հարցերից մեկը, որ
տրվել է այդ վարձակալության հետ կապված։ Այսինքն ինչ են մտածում բիզնեսները, ցանկացած բիզնես այս սիտուացիայից ելնելով, հա, ռիսկ է տեսնում իր մոտ եւ ասում է, որ ինչ կարող ենք անել, որպեսզի ծախսերը կրճատենք։ Այսպիսի հարցեր են հնչում։ Դրա հարկային ասպեկտների մասով ասենք մի քիչ, օրինակ ենթադրենք այն ամենա հնչեղ հարցը, որ եղել է, ինչպես անենք, որ վարձակալական վճարը չտանք։ Վարձակալական վճարը չտանը, դա ինքը այնպես մի օրվա հարց չի, հա, ինքը խնդիր է, որովհետև ոնց է վարձակալության պայմանագիրը կնքվում, դա պետական գրանցում է ստանում, նոտարով վավերացվում, նոտարով վավերացվում, հետո պետական գրանցում է ստանում, հետո դրանից բխելով արդեն այդ պայմանագրի համաձայն վարձավճարը փոխանցում ենք, ծախս ենք ճանաչում, չգիտեմ, մյուս կողմի եկամուտը ճանաչում, հա, վարձատուն եկամուտը ճանաչում, վարձակալը ծախսը ճանաչում, հիմա երբ որ մենք գնանք մեր վարձակալին, վարձատուին ենթադրենք, ասենք, արգելի վարձատու, խնդրում եմ քննարկենք եկեք այնպեսի տարբերակ, որ մենք մեր վարձը չտանք, այդտեղ կիրառվում է արդեն հարկային օրենսդրությամբ սահմանված մոտեցումները եւ պետք է մասնագիտորեն նայել այդ հարցին։ Օրինակ, եթե վարձ չտակ, դա ինքը ներված պարտավորություն կհամարվի, մի կողմի մոտ, մյուս կողմի մոտ ներված պարտավորություն կհամարվի, այսինքն կստացվի, որ վարձակալը պետք է եկամուտ ճանաչի իրան, վարձատունը պետք է ծախսերից չնվազեցնի, մի խոսքով այսպիսի ասպեկտներ կան այդտեղ, որ պետք է ուշադրություն դարձնել հաշվապահական հաշվառման տեսանկյունից, հա, որպեսզի ճիշտ վարվի, որպեսզի հարկերը ճիշտ հաշվարկվեն, ճիշտ վճարվեն։ Ու իրական հասկանում ենք, որ այս սիտուացիայում հենց նպատակը ծախսերի ֆինանսական հոսքեր առաջացնող ծախսերի կրճատումն են, հա, դրամական հոսքեր առաջացնող ծախսերի կրճատումն է, դրա համար են բոլորը գնում այսպիսի քայլերի, բայց կարծում եմ պետք է նայել իրականում կապել, հա, գործունեության սպեցիֆիկայի հետ, օրինակ կա գործունեություն, որ սխալ է համատարած ասել, որ եկեք ժողովուրդ ջան, հարկ չվճարենք, կամ եկեք, չգիտեմ, տարբերակ դիտարկենք, որ հարկ չվճարենք այս սիտուացիան։ Պետք է հասկանանք ինչի համար հարկ չվճարել, հա, օրինակ ասենք, եթե գործունեությունը դրան չի դուժել ու քո հաճախորդները կամ քո ապրանքը վաճառվում է կամ քո ծառայությունները մատուցվում են ըլի պատճաշ որակով նորմալ ծավալներով ու դրանից ոչ մի բան չի պակասել, օրինակ ենթադրենք հաշվապահական խորհրդատվական ոլորտը, օրինակ, հա, ինքը ծավալները դեռ մի բան էլ ավելացել են այս պայմաններում, ոչ թե պակասել են, ու իմաստ չկա ոնց որ քննարկել վարձակալության վճարի նվազեցման հարց, չգիտեմ, աշխատողների աշխատավարձի պակասեցման հարց, այսպիսի հարցեր իմաստ չկա քննարկելու, հա, պետք է հասկանալ ըստեյության։ Ես մենք ինչ ենք խորհուրդ տալիս առհասարակ, խորհուրդ ենք տալիս հարկային մասով, հարկային կազմակերպության հարկային կարգավորման մասով խոսելիս նախ պետք է կատարել հարկային պլանավորում, ինչպես բոլոր մնացած պլանավորումները, այսինքն ռազմավարական պլանավորման մեջ մի ճյուղը պետք է լինի նաև հա տակտիկական ու չգիտեմ հարկային պլանավորման մասը, որովհետեւ մենք հասկանանք, մենք ուր ենք գնում, հա, մենք գիտենք տնտեսական գործունեությունները ուր ենք տանում, հիմա դրա հարկային մասն էլ պետք է պլանավորենք, որովհետեւ այս սիտուացիայում ճիշտ կարողանանք դուրս գալ ու դա շատ պրիմիտիվ բարձ բան է ինքը, հա, ինչ որ Excel-ի միջոցով կարելի է հաշվառել մեր սպասվող, չգիտեմ, վատագույն սցենարը, սովորական սցենարը, չգիտեմ, հասկանալ դրա հարկային ինչ հետևանքներ դա կարող է ունենալ, որ դեպքում ինչ հետևանքներ կարող ունենալ, պլանավորել, թե որ դեպքում ինչքան աշխատուժ պետք է ունենանք, ինչքան օրինակ եկամտային հարկ պետք է պահենք, ինչքան սոցվճար պետք է պահենք, գործունեությունն արդյունքների ձեռներով ինչի մասին ենք խոսում, երբ ենք դա վճարելու շահույթ արկ ենթադրենք կամ ավելացված արժեքի արկ կամ փոխարինողել հատուկային համակարգերում աշխատողներով շրջանառության հետ եւ այլն, մենք կարողանալու ենք պլանավորել դա, թե չենք կարողանալու պլանավորել, կարողանալու ենք փաստացի դրամական հոսքերի տեսանկյունից վճարել մեր հարկերը, թե ունենալու ենք չվճարված հարկային պարտավորություններ եւ թե ինչ հետևանքներ ունենալու, բոլոր սցենարներով պետք է հարկային պլանավորում անել, որը կարծում եմ ըստ իս ամենակարևոր ասպեկտներից մեկն է, հա, այս process-ում։ Այդպես, ուրեմն ուզում եմ մի քիչ էլ ասեմ փորձի բացակայության վերաբերյալ, որ ու այս արտակարգ դրության հետ կապված մենք շատ հաճախ փորձ չունենք, կարելի է այսպես ասել, որովհետև չենք տեսել այսպիսի արտակարգ դրություն, թե սրա մասով ինչ են լինում, փորձ չունենք եւ մենք եւ տնտեսվարող սուբյեկտները եւ կառավարությունը նույնպես, հա, որովհետև հիմա ըստ անհրաժեշտության մշակվում են ինչ որ իրավական ակտեր, որոնց միջոցով որ կործում են ինչ որ փոխհատուցումներ անել կամ չգիտեմ ինչ որ
փոփոխություններ մտնել իրավական ակտերում, որպեսզի կարողանան դիմակայել այս իրավիճակին։ Ու օրինակ դրանց օրինակներից է 9 միջոցառումները, որ կառավարությունը անում է։ Ինչ են անում ըստեղությամբ 9 տարբեր միջոցառում են մշակել, ընդհանրապես ողորմելի կմշակվի, ու ըստ տարբեր միջոցառումների տնտեսաբանող սուբյեկտներին ֆիզիկական անձանց դրամադրում են ինչ-որ փոխհատուցումներ, որպեսզի լիկվիդային միջոցները ապահովեն տնտեսաբանողների ու ֆիզիկական անձանց ձեռքներում, հա, բանկային աշխատանքներին, որպեսզի այս ծախսերը կարողանան փակել։ Այսպես ասեմ, փորձ ունենք արդեն դրամաշնորհները ստանալու, ստացվել են, որոշակի տնտեսաբանողներ ստացել են, ովքեր ոչ են ստացել, կստանան, կարծում եմ, եթե բավարարում են բանկային ֆիզիկական անձանց նույնպես փորձ ունենք, ֆիզիկական անձանց բանկային աշխատանքներ նույնպես այդ միանավակ դրամաշնորհները, դրամական ուղղությունները ստացվել են։ Դրանց մասով կարևոր է, դրանց արկային ասպեկտները այդ դրամաշնորհների շատ պարզ են, իրենք տնտեսաբանողը ստանում է ՓՊՄ աջակցություն ինչ-որ համը, նպատակային աջակցություն կամ թեկուզ ծախսերը ֆինանսավորելու հետ կապված որևէ աջակցություն, դա հստակ, եթե ավտրեին կազմակերպությունը եկամուտը ճանաչվում եւ ապրում է հետագայում հաշվարկով, իբրեմն եթե ֆիզիկական անձանց մասին են խոսում, հիմա չունի խոսել, որտեղ արկային ինչ-որ բան չկա, հետո չկա։ Այդպես պարապուրտի մասով եկեք մի քիչ խոսենք, հա։ Պարապուրտը էլի կարծում եմ աշխատանքային առանձնության շրջանակներում բավականին խորը ներկայացվել է, եւ որ պետք է վճարվի միջին աշխատավարձ 2/3 չափով, դրա մասով փորձեմ մի քիչ տեխնիկական տեղեկատվություն տալ, եթե մասնագետներ կան, որոնք անգոլ լսում են, հետաքրքիր կլինի։ Ունենք ես անձամբ պարապուրտ չեմ հաշվարկել ոչ մի անգամ, բայց պարապուրտը հարկադիր պարապուրտի մասն ամել է, ասում պարապուրտը ինքը ապրում է, ինքը աշխատավարձ է, եւ դրանից հետո վճարումների տարա համարվում, ինքը միասնում է աշխատավարձին եւ ապրում է ընդհանուր համակարգով դրույքաչափով եկամտային հարկով, սոցվճարով, դրոշման նշանի վճարով եւ այլն, հա։ Ինքը պարապուրտը արտասովոր ինչ-որ բան չի, կարծում եմ որտեղ ոչ մի խնդիր չի առաջանա։ Այսպես, ուրեմն հարկային մարմինը ինչ է անում Հայաստանում, հա, այս հարկային պետական եկամուտների քաղաքականություն մշակող մարմինը եւ հարկային մարմինը, այս պետությունը նույնպես այս դրության մեջ մտնում է տնտեսաբանողների, եւ հա ճիշտ է, օրենս դրության մեջ ինչ-որ փոփոխություններ որպես այդպեսի ինչ են անում, որ ինչ-որ հարկային արձակուրդներ դրամադրեն կամ չգիտեմ ինչ-որ բաներ անեն, բայց փորձում են առավելագույնս մտնել դրության մեջ եւ լուծումներ առաջարկել ինչ-որ կոնստիտուցիայով սահմանված որոշակի նորմերի, հա, օրինակ չգիտեմ ասեմ, փոքր բաներ են, բայց ամեն դեպքում կարևոր են, ենթադրենք ֆիզիկական անձին, ովքեր որ տոկոսներ են վճարում հիփոթեկային կարգի, այդ եկամտային հարկերի վերադարձման հետ կապված, հա, որ կա սահմանված ընդհանուր ընդհացակարգ, հիմա այդ եկամտային կոմիտեն էս ամեն ինչը հաստատում, ասում են ենթադրենք բերեք այդ տեղեկանքները բանկերին, առաջարկենք իրենց տեղեկանքները մեզ էլեկտրոնային դրամադրեն, եւ ֆիզիկական անձին նույնպես դուք էլ էլեկտրոնային կդրամադրեք ձեր դիմումները, մենք ընդհանրապես, բայց սա պարտավոր չէ ինքան անել, որովհետեւ որոնց դրությամբ այդպես չէ սահմանված, բայց ամեն դեպքում այս սիտուացիայից ելնելով մարդիկ ընթառաչում են, եւ կարծում եմ սա նույնպես քայլ է, հա, եթե կարիք լինի, կարծում եմ, չեմ ոչ բայն կոնկրետ ոչինչ չկա, բայց եթե կարիք լինի, այդ հարկային արձակուրդի տեսակներ կքննարկվի միանշանակ։ Այդպես, ուրեմն ինչի մասին եմ ուզում ասել, աշխատաժամանակի ռեժիմի փոփոխություններ են տեղի ունենում, հարցերի մյուս խումբը կայանում է դրանում, թե աշխատաժամանակի ռեժիմի փոփոխությունը ինչպես պետք է անենք, այդ մասով հիմնականում աշխատանքային առանձնիկը ծանոթությունների ժամկետները սահմանում, ու երբ պետք է ծանոթել, քանի օր առաջ ինչ մաստաժում են դեպքում, ինչքան ժամանակ առաջ պետք է ծանոթել, հա, ուրեմն ես մենակ հարկային մասով կարող եմ նշել, որ եթե ռեժիմի փոփոխություն ենք անում, հա, նորմալ աշխատաժամանակից անցում ենք կատարում ոչ լրիվ աշխատաժամանակի, պետք է միանշանակ գրանցման հայտ տալ դրամադրել հարկայինին, որպեսզի բարձրանա գրանցման հայտերի դրամադրման ժամկետներն ու սահմանված օրենքով, եկամտային հարկի եւ պարտադիր կուտակային վճարի ազնվորված հաշվառման մասին, եթե չեմ սխալվում, օրինակ այդպեսել, հա, օրենք կա, այդ օրենքով հստակ գրված է, որ դեպքում գրանցման հայտը ինչքան ժամկետում պետք է դրամադրել, թե կոնկրետ ինչ որ հարցեր լինեն, կփորձեմ դրա մասով պատասխանել։ Ուրեմն
մի շատ հետաքրքիր ոլորտ կա, որը որ հարկային մասով հա կուզենայի խոսել այդ մասին, կարծում եմ շատերը տեղեկ չեն, կարծում մասնակիցները տեղեկ կլինեն, բայց մի փոքր դժվարությամբ, որովհետև ինքը ինքան էլ պարզ չի հասկանալը, հա մինչև հասկացել ենք այդ մասով նահագին ժամանակատար եւ բան եղել, քննարկելով քննարկելու միջոցով հասկացել ենք սոց վճարների մասին ուզում խոսել։ Սոց վճարները, ինչպես գիտեք, կուտակային կենսաթոշակը, ինքը կարգավորում է կուտակային կենսաթոշակների մասին օրենքով, հիմա ինչպես գիտեք, կամ չգիտեք, իմանալ արդեն, որ կուտակային կենսաթոշակը ինքը մինչև եկամտային հարկի մասով, հա, ռազմական կարգավորումները ուժի մեջ մտնել է, սահմանված է 2.5% մինչև 500,000 դրամը, դրանից և 500,000-ից բարձր եկամտի դեպքում 10% հանած պետության մասը, հա։ Այս մասով որոշակի ներկություններ կան օրենքում, որ պետք է, որ շատ կարևոր է, հա, որ կոնկրետ ֆինանսական ոսկերի փոփոխություն են առաջացնելու տնտեսական սուբյեկտների մոտ, մաքուր և գերտոք հաշվարկված և վճարվող աշխատավարձերի տարբերություններն առաջացնելու, հա, վճարվող աշխատավարձի չափը էականորեն պակասել է հուլիսի 1-ից սկսած, որովհետև ոչ թե փոփոխվում է տոկոսադրույքի չափ, ոչ թե փոփոխվում է բերը տոկոսադրույքի չափի փոփոխման միջոցով, այլ փոփոխվում է ՇԵՄ։ Ունենք մինչև այսօր, մինչև հունիսի 30-ին ունենք ՇԵՄ, դա 500,000 դրամն է, հիմա այդ ՇԵՄ-ը փոփոխվում է հուլիսի 1-ից հետո, շատ կարևոր է դա, եթե նույնիսկ մոռացել եք, կարող եք հիշել դրա մասին, արդեն կարևոր է, ակտուալ է, որովհետև մի ամսից արդեն ունենք այդ գործող օրենսդրությամբ դա կիրառվի, ուրեմն այդ ՇԵՄ-ը ինքը նվազագույն աշխատավարձի 15-ը պատիկն է, նվազագույն աշխատավարձը, դե գիտեք, նվազագույն ամսական աշխատավարձի մասին օրենքով է սահմանվում, դա այս պահին մարկերը եւ այլ պարտադիր վճարները հանելուց հետո 68,000 դրամն է, դրա 15-ը պատիկը 1,020,000 դրամ է կազմում, իսկ հուլիսի 1-ից սկսած մենք ունենալու ենք փաստացի վճարվող աշխատավարձերի փոփոխություն մարծու աշխատողներին, դա լինելու է այսպես, մինչև դա էլ, որ ուզեք կարող եք գտնել ինտերնետում, ինքը աուսակների տեսքով բավականին հեշտ կարծում եմ ներկայացնողներ կլինեն, եթե չէ ես կարող եմ տրամադրել վեբինարից հետո, եթե հետաքրքրում է, ուրեմն ինչ մի նախադասություն ասեցի, չգիտեմ տպավորվեց այդ մասը թե չէ, եկամտային հարկի դրույքաչափերի նվազեցումից հետո սոց վճարի կամ կուտակային կենսաթոշակի չափի փոփոխություն, այդ մի քիչ ինքը հենց այդպես էլ գրած է օրենքում, իրականում մի քիչ ինքը բարդ է հասկանալ, այսինքն դա փոփոխություն է, այն է, երբ որ այս որ դրույքաչափը հիմա սանդրակով է, պրոգրեսիվ սանդրակ է նախատեսված, այդ պրոգրեսիվ սանդրակը, որ հիմա դարձել է արդեն 23% միասնական դրույքաչափ, դա դեռ փոփոխություն չի, փոփոխությունը 21 թվականի հունվարի 1-ից հետո, երբ 23%-ը դառնում է 22%, հետո ամեն հաջող տարի 1% պակասում է եւ դառնում է 20%, հա, այդ մասով պետք է ուշադիր լինել, այսինքն հուլիսի 1-ից մենք ունենալու ենք մի իրավիճակ, երբ որ ոչ թե մինչև 500,000 դրամը ոչինչ չի փոխվում, այսինքն ստացվում է 2.5% վճարում է մարդու աշխատողի համար գործատուն, որպես հարկային գործակալ, բայց ոչ ավել 12,500 դրամը, հիմա վճարելու է հուլիսի, դրանից հետո էլ է այդպես մնում, հա, իսկ 500,000 դրամից բարձր աշխատավարձի դեպքում, քանի որ ՇԵՄ-ը, բուտակային կենսաթոշակի հաշվարկման ՇԵՄ-ը բարձրանում է, բայց պետության մասնաբաժինը մնում է նույնը, այստեղ է հետաքրքիր, պետության մասնաբաժինը մնում է նույնը, բայց ՇԵՄ-ը բարձրանում է, այսինքն եթե դա մենք պետք է աշխարհենք 10% ունենք պետության մասնաբաժինը, հիմա եթե 10% աշխարհում ենք 500,000-ից ու 10% աշխարհում ենք 1,020,000 դրամից, դրանք լրիվ տարբեր բաներ են, այսինքն այս դեպքում 500,000-ի դեպքում ենթադրենք 37,500 դրամ է դա ՇԵՄ-ը, պետությունը ասում է, որ ես իմ մասնաբաժինը չեմ փոխում, պահում եմ 37,500 դրամ, բայց դուք կվճարեք տարբերությունը 10%-ի 37,500 դրամի, այսինքն եթե հիմա վճարում ենք 12,500 դրամ, ենթադրենք, հա, այդպիսի աշխատավարձ ստացող վարձու աշխատողին, հուլիսի 1-ից սկսած, հուլիսի 1-ից հետո աշխատող եկամուտների մասով կվճարենք 64,500 դրամ, ու սրա մասին ոչ ոք չի խոսում, սրա մասով ոչ ոք այսպես չի ներկայացնում, սրա մասով պետական մակարդակով խոսելից չի նշվում ընդհանրապես սրա մասին, հա, որովհետև հիմնական դրույքաչափերին են անդրադառնում, ասում են
դրույքաչափը չի փոխվել։ Բայց այդպես չի իմացեք, որ ունենալու ենք հարկային բեռի, ոչ միայն հարկային բեռի, նաև վճարվող փաստացի տնօրինվող աշխատավարձերի փոփոխություն։ Ես այսպես սոցիալական վճարի մասով, եթե կհետաքրքրի վեբինարից հետո կարող եմ այդ վերլուծությունը հա կոնկրետ գումարների չափով, որ գումարի դեպքում ինչքան կամ որ սցենարի դեպքում ինչքան այդպիսի վերլուծություն կտրամադրենք։ Սոցիալական վճարի մասով, ուրեմն եկամտային հարկի մասով ասացի, որ արդեն պակասելու են։ Սոցիալական վճարի մասով մի բան եմ ասում, նշեմ, սոցիալական վճարը 2.5% է այս պահին, բայց այդ 2.5%-ը, ինչպես գիտենք, ժամանակավոր լուծում է տրվել, այդ ժամանակավոր լուծումով մինչև կարգավորումները ոնց որ ուժի մեջ մտնելն էին, այդ որ ասում եք 21 թվականի հունվարի 1, 21 թվականի հունվարի 1-ից սոցիալական վճարի դրույքաչափն է բարձրանում։ Այսինքն մենք ունենալու ենք այսպիսի սցենար, մինչև հուլիսի 1-ը այս տարվա, հուլիսի 1-ից մինչև դեկտեմբերի 1-ը ուրիշ սցենար, 21 թվականը ուրիշ սցենար, 22 թվականը ուրիշ սցենար եւ այդպես շարունակ մինչև կհասնենք այն գետին, որտեղ որ կունենանք 5% կուտակային կենսաթոշակ, ոնց որ նախկինում էր, մինչև 2.5% դառնալը, հա։ Ուրեմն դա այսպես տեղի կունենա, հիմա 2.5%-ը եկող տարի 3.5%-ը, 4.5%-ը, 5%։ Մի խոսքով այդ վերլուծությունը լրիվ ունենք ֆայլով, կարող ենք դրամադրել, ասենք որ այդ այդպես կարևոր մի բան ունենք նաև շահութարկի մասով, շահութարկը չգիտեմ դրակեք թե չէ, 18% արդեն 20 թվականին եւ դրան 20 թվականի համար արդեն հաշվարկող շահույթից, հարկվող շահույթից 20% փոխարեն 18%-ով է շահութարկը հաշվարկվել վճարվելու։ Այս պահին գործող ելի հրատապ բաներից այդ շահութարկի կանխավճարների մասն է, հա, կանխավճարներ երևի ենթադրում եմ արդեն տվել եք, որովհետև եթե նույնիսկ չեք ներկայացրել շահութարկի հաշվարկ 19 թվականի համար, մինչև մարտի 20-ը ժամկետ ունենք, որ պետք է շահութարկի կանխավճարը վճարել, եթե ներկայացրել եք արդեն նորով սահմանված, հա, ունենք այլ ընտրանքային մոտեցումը շահութարկի հաշվարկման, այլ ընտրանքային մոտեցում ունենք, որով մինչև այլ մարտի 20-ը կարող ենք ներկայացնել դիմում այլ ընտրանքային մոտեցումով շահութարկ վճարելու համար, ոչ թե 20%-ի չափով, այլ ավելի քիչ 2%-ի չափով, բայց նախորդ երամսյակի ընթացքում ապրանքների մատը կարումից, աշխատանքների կատարումից եւ ծառայությունների մատուցումից ստացվող եկամուտների դրանց 2%-ի չափով, հա, այդ միջև մարտի 20-ը դրժամկետը, ու ամեն դեպքում դա անցել է արդեն, այս պահին ունենք միջև ապրիլի 20-ը շահութարկի հաշվարկի ներկայացման պարտավորություն, ունենք միջև մարտի, միջև ապրիլի 20-ը դրա վճարման պարտավորություն, որովհետև որպես այսին ոչ մի հարկային արձակուրդ, ոչ մի հետաձգում այս պահի դրությամբ գոնա չունենք։ Այդպես շահութարկի կանխավճարներից խոսեցինք, ուրեմն ասեմ, որ հարկային օրենսգրքի հետ, չգիտեմ կհետաքրքրի, ինչքանով կհետաքրքրի, մի հետաքրքիր պարզ կա, որ ինքը կուզեի պարզաբանել, եթե հարցի հետ կապված էլի խոսենք մի քիչ, դա ՓՄԶ-ի հետ կապված է, որ ասում ենք ՓՄԶ-ը, ինչ է ՓՄԶ-ն իրենից ներկայացնում, ինքը նախ ՓՄԶ-ը կոչեցելու մենք ունենք շուտքանից, ԽՄԶ-ների պետական աջակցության մասին օրենք ունենք, որտեղ սահմանված էր, թե որոնք են օրենք կերպոքը, որոնք են փոքր, որոնք են միջին կազմակերպությունները։ Հիմա շատ հետաքրքիր մի բան կա, որ մասնագետները հաստատ գիտեն, որ հաշվողական հաշվողման մասին նոր օրենք ունենք, որը որ գործում է հունվարի 1-ից 20 թվականի, եւ հենց այդ օրենքը սահմանում է, թե որոնք են սահմանումները տալի որոշակի, հա, միկրո կազմակերպություն, փոքր կազմակերպություն, միջին կազմակերպություն, խոշոր կազմակերպություն, հա, եւ հանրային հետաքրքրություն առաջացնող, ներկայացնող կազմակերպություն։ Այս սահմանվելը նրա համար, որպեսզի պարտադիր նախ աուդիտի պահանջը ոչ թե վերականգնվի, այլ ոնց որ սկսեն ավելի խիստ հետևել այն պահանջներին, թե որ կազմակերպությունները պետք է անցնեն պարտադիր աուդիտ, բայց հիմա թեման կոնկրետ, քանի որ աուդիտը չէ, ես մի հետաքրքիր նկատառում այստեղից անեմ, բոլոր կազմակերպությունները անկախ չափից պետք է կազմեն ֆինանսական հաշվետվություններ։ Այս շատ կարևոր է,
այսինքն նախկինում չկար այսպեսի բան, որ պետք է կազմեին, հա, մենք ասենք գերփոքր կամ միկրոկազմակերպություն ֆինանսական հաշվետվություն կազմեր, երևի եթե ներդրողը կամ ինչ-որ պահանջող չկար դրա, հա, կարող էր չկազմել հիմա, այս նոր օրենքով պարտավոր են կազմել ֆինանսական հաշվետվություններ, գոնե կազմել, հա, բայց միջինից սկսած պետք է հրապարակեն, ու հրապարակելու պահանջները աուդիտից, աուդիտ անցնելուց հետո պետք է հրապարակեն։ Հիմա դրանց մեջ, ուրեմն, կազմակերպությունների դասակարգման մեջ կան տարբերություններ, հիմա ստեղծյալ հաշվետվական հաշվառման մասին օրենքով ուրիշ պայմաններ կան, թե կազմակերպությունը, որ կազմակերպությունը ինչ է համարվում, և ՄՁ պետական արևելության մասին օրենքով լրիվ ուրիշ, մոտավորապես նույնն են, բայց տարբերություններ կան, հա, ենթադրում եմ այդ հարցներ կլուծվի, կամ ըստ երևույթին սա ուրիշ բանի համար է նախատեսված, նա ուրիշ, բայց կլուծվի դա այդ հարցը, եթե հաշվապաներ կան մասնակիցների ցանկում, որակավորված հաշվապաներ եթե կան, չեմ իմացեք, որ այս նոր օրենքով բավականին շատ փոփոխություններ կան, կարող եք կարդալ, հետաքրքիր, նույնիսկ կազմակերպության ղեկավարների համար էլ հետաքրքիր, հա, կարող եք կարդալ, տեսնել, թե ինչ լուծումներ կան, թե հաշվապահությունը ոնց է առասարակ վարվում, ինչ պետք է արվի, ինչ պետք է հրապարակվի, որ դեպքում ով է պատասխանատվություն կրում, չգիտեմ, որ դեպքում դուք պարտավոր եք ունենալ որակավորված հաշվապահ, այս ու դա կոչվելու արդեն ոչ թե որակավորված հաշվապահ, այլ փորձագետ հաշվապահ, հա, հետաքրքիր նյուանսներ կան այստեղ, կարող եք դրան ծանոթանալ։ Եթե հարցեր լինեն, հետո արդեն կասեք, չգիտեմ, փորձենք բարձրանալ։ Ուրեմն մի հետաքրքիր մաս էլ ունենք, որը որ էլի ուզեմ ասեմ, երևի ենթադրում եմ այն կազմակերպությունները, որոնք որ այդ ոլորտից են հաստատ տեղեկ են, ունենք տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ընկերությունների պետական արևելության մասին օրենք, այդ օրենքով սահմանվում են որոշակի արտոնյալ վիճակները, արտոնյալ հարկային դաշտ այն կազմակերպությունների համար, ովքեր որ գործում են տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, ուրեմն այս ոլորտը ինքը մենակ այնպես չի, որ սա IT-ն է, հետաքրքիր է, որ կազմակերպությունը եթե կարողանում է հիմնավորել այնպես, ասենք օրինակ, չգիտեմ, մարքեթինգային ընկերություն է, հա, որը որ ասենք ասում SEO, հա, SEO, ինչ-որ Google-ով որ փնտրման համակարգերով որ ինչ-որ գործառնություն են անում, հետաքրքիր է, որ այդպիսի կազմակերպությունները կարողանում են գնալ այս ոլորտի տակ, ու կարևոր է, որ ճիշտ կարդալ օրենքը, ճիշտ մեկնաբանել, ճիշտ ձևով գործել, օգտվել ստեղծված իրավիճակից, հա, գործող օրենքներից, իսկ եթե մենք իրավունք ունենք օրինակ մտնելու դրա տակ ու ունենալու արտոնագիր ու ենթադրենք ունենալու շահութարկի 0% դուրիքաչապ ու եկամտային հարկի, ասենք 10% դուրիքաչապ, ոչ թե ընդհանուր սահմանված դուրիքաչապ, ինչի՞ չօգտվենք դրանից։ Պետք է ճիշտ մեկնաբանել, կարծում եմ, այստեղ ուղղակի մասնագիտական պետք է բառացի տարածի օրենքը մեկնաբանել, հա, ոնց որ հարկն է, ոնց որ ծանոմաց է, պետք է այդպես մեկնաբանել բաղընթերցումներից խուսափելու համար։ Ուրեմն հետաքրքիր մի հարց կար այս սիտուացիայում, օրինակ մեր գործընկերները, հա, որոշները փորձում են այս սիտուացիայից օգտվել, օգուտներ կաղել, այսինքն, օրինակ, չգիտեմ, եթե վաճառք էին անում, սովորական վաճառք էին անում մինչև հիմա, հիմա մտածում են այլընտրանքային տարբերակներ ու դրանց հարկային լուծումներն հիմնականում հարցում, թե ոնց է լինելու, ոնց չի լինելու, օրինակ ենթադրենք սովորական վաճառքանող ընկերությունը կամ դեղատունը կամ չգիտեմ, մարզախ առևտրի ոլորտում գործող կազմակերպությունները լոյալության ինչ-որ ծրագրեր են մշակում, բոնուս կարտերի միջոցով գործարքները շատացնելու կամ չգիտեմ, հավատարիմ սարքելու իրենց հաճախորդներին, հա, այդ մասով ստեղ հետաքրքիր նյուանսներ կա, բայց եկեք ես հիմա չեմ խորանա դրա մեջ, եթե հարցեր կլինեն կոնկրետ ոլորտային, կփորձենք պատասխանել, եթե չէ, մի հատ հետաքրքիր բան կասեմ, որը որ բոլորիդ կհետաքրքրի, կարծում եմ շատերը տեղեկ են, բայց շատերն էլ տեղեկ չեն, ուրեմն ունենք մի հատ հետաքրքիր կայք wiki.tagservice.am, wikipedia-ի wiki.tagservice.am, շատ հետաքրքիր կայք է, դրանով ուղղացույցներն են մշակվել հարկային օրենսդրության կիրառման, ինքը պաշտոնական չէ, օրինակների ձևով տիպային գործարքի օրինակներ կան, դրանցով ուրեմն բոլոր տեսակի կարծումն հարցերը կարող եք մեկ պարզաբանել գոնե ձեր համար, եթե կազմակերպության մենեջմենթի մասին է խոսքը, կամ թեկուզ այս մասնագետների հաշվապաների չիրեմ հարկային մասնագետների եւ այլն, ուրեմն եւ ընդհանուր հարկային համակարգում գործող եւ հատուկ հարկային համակարգերում գործող բոլոր տեսակի գրեթե տիպային գործարքներ կամ
դա ուրեմն ներկայացվել անցած տարվա տարեվերջին ու ես կոնկրետ անձամբ ինքս օգտվում եմ, հա, եթե ինչ-որ հարց առաջանում է, փորձում եմ գտնել այդպիսի արդեն մոտավորապես տեղյակային ինչ օրինակներ կան ու փորձում եմ այդ օրինակը մի հատ էլ իմ համար կարդալ ու տեսնել ինչի համար պետք է ոնց կիրառենք ու որտեղ է դրա մասին գրված, ենթադրենք, հա, ինքը շատ հետաքրքիր տեղ է, դիրույթ է, տարածք է, որտեղ կարող եք գտնել ձեր գրեթե բոլոր հարցերի պատասխանները, այդ անպայման ու ձեզ ասել։ Կառաջարկեմ ես ստեղծած սիտուացիայում, օրինակ ես վերահսուցիչ չեմ օգտվում առասարակ, թեկուզ հենց հարկային, եթե ինչ-որ փոփոխություն կլինի, առաջին աղբյուրից եմ օգտվում, հա, ասենք igov.am-ից կառավարության նիստի օրակարգից նայելով հասկանում եմ ինչ կառավարություն նիստում ինչ հարցեր են քննարկում, ինչ ձևով են քննարկում, ոնց են ընդունվելու, կամ թեկուզ պարլամենտերով նայում ենք, թե ինչ օրենքների մասով ինչ փոփոխություններ են առաջարկվում, ինչ քննարկումներ կան, կարծում եմ առաջնային աղբյուրից կարծել ավելի ճիշտ է, քան թե ինչ-որ դրահոսից լրագրողների միջոցով արդեն փոխանցված երկրորդային ինֆորմացիան նայելով ես այդպես եմ անում, առաջարկեմ այդպես անեք։ Ուրեմն մի հատ էլ հետաքրքիր երևի, բայց դրանց մասին չխոսեմ, ուզում եի ճիշտ ասած խոսել ազատ տնտեսական գործունեությունների մասին, բայց կարծում եմ, եթե հետաքրքրի հարցերը հարցերի միջոցով փորձենք կարգավորը։ Հա, մեկ էլ մի հատ էլ կարևոր բան, որն է քաղաքային օրենսդրության մեջ շատ շատ կարևոր բան էլի, շատ ահամոր շատ կարևոր բան է ինքը, որ երբ որ կարդում ես օրենքով կամ օրենսգրքով ինչ-որ բան կա, կամ փոփոխություն նախատեսող օրենքով ինչ-որ փոփոխություն է նախատեսվում, բայց կան դրանց մեջ անցումային դրույթներ, անցումային դրույթները շատ ժամանակ օրենքի կամ փոփոխություն նախատեսող օրենքի ավելի շատ բան ունեսում, քան թե մնացած ձեր կարդացածը։ Այսինքն առաջարկում եմ, եթե ինչ-որ բան նայում եք, ամբողջության մեջ էլի նայեք, էլի կանգ են առաջ մասացին էլ։ Մի խոսքով այսպես, հա, ուրեմն մի քիչ էլ խոսենք Մաքսայինի մասով, հա, Մաքսային ոլորտի մասով, իհարկե շատ ընդարձակ թեմա է, շատ ընդարձակ թեմա է, բայց փորձեմ գլոբալ ինչ-որ մոտեցումների մասին կիսեմ ձեր հետ, եթե ինչ-որ հարցեր կլինեն կոնկրետ էլի պատասխանեմ։ Մաքսայինի մասով դե ամենակարևորը գանք էլի ամենասկզբից, հա, մենք գիտենք, որ եվրասիական տնտեսական միության կազմի մեջ ենք օգտվում։ Հա, ճիշտ է, մենք առանձին երկիր ենք, բայց մենք առաջնորդվում ենք հենց այդ օրենսդրությամբ, դրանից դոխող մեր օրենսդրությամբ, բայց եթե միմյանց ակասում են, ապա ԵՏՄ-ի օրենսդրությամբ։ Ուրեմն կայք ունեն եվրասիական տնտեսական միությունը, իրենց կայքն ունի, այդ կայքը հայերեն թարգմանված էլ կա, հա, այդ կայքից կարող եք տեսնել այն բոլոր խորհրդի որոշումները, որոնք որ կիրառելի են։ Օրինակ այս վերջում մի որոշում ընդունվեց, որ Մաքսատուրքի 0% դրույքաչափ կկիրառվեն այս առաջին անհրաժեշտության ապրանքների մասով, ու էլի եմ ասում, ես փորձում եմ առաջնային տեղեկատվությունից օրինակ նայել, հա, որպես օրինակ չգիտեմ, այդ Եվրոպյան Commission.org կայքից եմ նայում, հա, այդ ինֆորմացիան, քան թե ինչ-որ լրատվական կայքի գրած աղբյուրից։ Ուրեմն այդ մասով Մաքսայինը ունենք պայմանագիր Եվրասիական տնտեսական միության Մաքսային օրենսգիրք, Մաքսային օրենսգիրք, հա, միանալու պայմանագիր ունենք, Մաքսային օրենսգիրք ունենք, ունենք մեր Մաքսային կարգավորման մասին օրենքը, ունենք 17 ընթացակարգ, հա, Մաքսազերծման ընթացակարգ, էլի չեմ փորձի մտնել դրանց մեջ ու ներկայացնեմ, որտեղ կարծում եմ անիմաստա, որտեղ այս ժամանակը դրա համար ափսոս է դրամադրել, եթե կոնկրետ հարցեր կլինեն, կդրամադրենք, քննարկենք։ Այսպես Մաքսայինի մասով էլ ասացի, ուրեմն այսպես, եթե հա, ուրեմն պարզաբանումների մասով կուզեի մի քիչ ասեի, մի քիչ այս ինֆորմացիա ձեզ ասեմ ուղղակի, որ տեղեկ լինեք, պետ եկամուտները այն կայքը բնականաբար գիտեք, ուսով շատերը օգտվում եք, ընդդեմից թե կուզենց այդ դասակարգիչները նայում եք, շատ բան կան պետական ներեմ կայքում, կոնկրետ ես ուզում եմ ասեմ պաշտոնական պարզաբանումների հետ կապված կա մի լավ տեղեկություն, որը պաշտոնական պարզաբանումները ամփոփ տեսքով հրապարակվելու են պետական.մ կայքում, բոլորը դրա մասին տեղեկ են լինելու, այսինքն հիմա նույնպես կա ինքը համապարփակ, եթե գրում եք ասենք պաշտոնական պարզաբանում առելիսում, բոլոր տեսակի պաշտոնական պարզաբանումները բերվում է, բայց ըստ թեմաների կարծում եմ հրապարակվում շուտով, հիմա չկանով տեղյակ եմ, աշխատանք է տարվում դրա հետ կապված։ Պեկում այս
ուրեմն պաշտոնական պարզաբանները շատ բավականին հարուստ ավել պաշտոնական պարզաբան ունենք, բայց հարկային օրենսգրքի հետ կապված բավականին քիչ են դեռևս, որտեղ կարծում եմ ինչքան հնարավոր է հարցերին պատասխանել նախկին փորձի ձեռներով ու սի պաշտոնական պարզաբանն կարիք դեռ չի լինում, այսինքն եթե լինում էլ է, թեկոս տնտեսավարող սուբյեկտները դիմում են ու իրազեկում են ստանում, խոստացել են, որ այդ իրազեկումներն են, որ ամեն մեկին յուրատու իրազեկում տալիս, որոնց անձնական տվյալների բացահայտման, հա, ինչ որ բախտնազարդման կդնեն կայքում ու բոլորը տեղյակ կլինեն դրանից, կոնկրետ հենց այդ նույն դեպքից ունենալու դեպքում, ոնց բարվեն, եթե հարկային օրենսդրության ինչ որ տարածման երկիմաստության հարց կա, հա։ Այդպես, գերոպչան կարծում եմ, այսքանն է պլանավորել, խոսելու կոնկրետ այսքանն է պլանավորել մինչև հարցերին տալը, հարցերին անդրադառնալը, եթե հարցեր կլինեն մասնակիցների կողմից, փորձենք անդրադառնանք այդ հարցերին, փորձենք պատասխանել։ Շնորհակալություն, Գևոր ջան, հա, իհարկե հարցեր ունենք։ Առաջի հարցը, բարև ձեզ, նշեցիք, որ հարկավոր է հարկային պլանավորում իրականացնել, ընկերությունների կողմից հարկային պլանավորման ինչպիսի տարածված ուղիներ խորհուրդ կտաք որդի գրել։ Ես արդեն ասացի, կոնկրետ կարող իմ փորձով կարող եմ իմ փորձով կիսվել ձեր հետ, հա, այսպես ասեմ, հիմնականում հարկային պլանավորման հետ կապված ես կոնկրետ աշխատելով տարբեր մեծ և փոքր հիմնականում մեծ ընկերություններում, կարող եմ ասել, որ այդպիսի ռազմավարական պլանավորում կամ առասարակ ինչ-որ պլանավորում անում են մեծ ընկերությունները, արտասահմանյան ընկերությունները, բայց կարծում եմ կարելի է տեղայնացնել նաև լոկալ ընկերությունները, ինչի՞ չէ, օրինակ ես իմ ընկերությունը, եթե ունենամ, ես էլ հարկային պլանավորում կանեմ, որովհետև ինքը շատ կարևոր է, ոնց որ ենթադրենք, չգիտեմ, նույնը ֆիզիկական անձը, չէ, ընտանիքում բյուջեն պլանավորում, այսինքն պլանավորում են, թե ոնց պետք է անեն, նույնը ընդհանուր բյուջեի պլանավորման մեջ կարծում եմ մեզ տեղ պետք է հարկացնել հարկային պլանավորման։ Ես կոնկրետ այդպիսի փորձ ունեմ, հենց անձամբ սարքել եմ հարկային պլանավորման ինչ-որ Excel ֆայլ, որտեղ որ ըստ ուղղությունների դա յուրահատուկ է, այսինքն պետք է հիմա ես որ այդ Excel ֆայլը ձեզ նույնիսկ դրամադրեմ, դա ձեզ ոչ մի բան չի տա, որովհետև ձեր բիզնեսը կարող է յուրահատուկ ինչ-որ այլ բան է պահանջում, հա, բիզնեսից ձեր հարկային մասնագետների հետ, ձեր չգիտեմ, եթե հարկային ֆունկցիան հաշվապահի վրա է, փորձեք հաշվապահի ֆինանսիստի, չգիտեմ, այդ մարդկանց հետ իրենց միջոցով ինչ-որ ձևով, այսինքն նկարագրեք նախ խնդիրը, պետք է հասկանալ ինչի համար ենք սա, հա, ունենանք խնդիր, տանք խնդրի համար տրվող հարցեր, փորձենք պատասխանել այդ հարցերին, որպեսզի կարողանանք պլանավորել, հա, ունենք, չգիտեմ, նույնիսկ կազմակերպություն եղել, որ դա այդ պահանջը չի եղել հարկային պլանավորման, բայց հենց որ արել ենք, այդ դա բավականին մեծ օգուտ է տվել կազմակերպությանը, որովհետև դրանից դրա վրա հիմնվելով արդեն հասկացել են, թե ինչ են իրենց սպասվում, ինչքան դրամական միջոցներ է պետք, միգուցե այն մնացած դրամական միջոցները, որոնք որ ավելցուկ են, տրամադրում են այլ մասով արդեն, հա, ասենք, չգիտեմ, տրամադրել են մայր ընկերությանը, ասել են, սա դուք օգտագործեք, չգիտեմ, ինչ-որ ձևով փորձենք մենք մեր մասով այսքան ասելու ես փող պետք, չգիտեմ, կամ այսքան հարկեր են պետք վճարել, այսքան աշխատավարձ, այսքան մնացածը, դա մի կտորն է հարկային պլանավորումը։ Հիմա ուղիները, որ դուք ասում եք, սա յուրահատուկ անհանգազմություն համար էլի, եթե հիմա ես ձեզ խորհուրդ տամ, կարծում եմ սխալ կանեմ, կարող ենք հանդիպել, օրինակ, նշեք, թե ինչ գործունեություն եք իրականացնում, փորձենք իրար հետ որոնել այդ ուղիները, փորձենք ինչ-որ ձևով մշակել համատեղ, հա, ասենք, չգիտեմ, ոնց վարվեք այդ սիտուացիաներում, գնելով արդեն ունեցած փորձից, ինչքան հնարավոր է ձեզ խորհուրդ փորձենք տալ։ Այսքան է կարծում, Գևոր ջան, մասնակցելուց։ Այդտեղ հարց կա, որ փոխադարձ համաձայնությամբ պայմանավորվել ենք վարձավճարը 50%-ով նվազեցնել մինչև այս իրավիճակի փոփոխությունը, հնարավոր է արդյոք նոտարով հաստատել համաձայնագիրը ճգնաժամից հետո, նշելով նոր արժեքի կիրառումը ապրիլի 1-ից, արդյոք ապրիլի և դրանից հետո անկած ժամանակահատվածի վարձավճարի տարբերությունը նույնպես կդիտվի ներված պարտավորություն։ Չի ներվի ներված պարտավորություն, հարգելի Տաթևիկ, այս մասով, այսպես ասեմ, ինքը իրավական հարթություն եք տանում, բայց ես ինչքանով որ տեղեկ եմ Երևանի հետ քննարկումից, այսպեսի հարց ունեցել ենք, այսպես ասեմ, ու ինքը կարող է backdated լինել, այսինքն տարածվել նախորդ իրավարարությունների վրա, կարծում եմ նոտարներն էլ այդտեղ խնդիր չեն ստեղծում, կարևոր է շատ, որ այդ պայմանագրով այդ փոփոխությունը արվի, որպեսզի այնպես չլինի, որ պայմանագրով նախատեսված է ընդհանրենք 100,000 դրամ, բայց դու վճարում ես 80,000 դրամ, ուտեղ մի հատ էլ կարևոր փաստ կա, որ այդ ներված պարտավորության մասով ճիշտ ասած ես ասացի, թե կարողացամ ասել, բայց ամեն դեպքում հիատել կրկնեմ,
ինքը այդտեղ ներված պարտավորությունը ինչից է, ինչի մասով է, հա, ինչի տարբերությունն ունի կադաստրային արժեքի շենքի կամ դրա մի մասի, հա, ինչքան որ վարձակալել եք, դրա կադաստրային արժեքի 2.5%-ի ու փաստացի վճարվող վարձավճարի մասին ենք խոսում։ Դրանց տարբերությունն է ինքը ներված պարտավորություն կամ ներված պարտավորություն մեծ որ կողմի համար համարվում, ուրեմն սա դա էլ այդտեղ էլ մի հատ ներկություն կա, որ հարցին չի վերաբերում իհարկե, բայց քանի անցանք այս հարցով կարող եմ ասել էլի հետաքրքրի։ Ուրեմն ունենք մի օրենք, որ գույքարկի կադաստրային արժեքները, գույքարկով հատման օբյեկտ հանդիսացող կադաստրային արժեքները եկող տարվա հունվարի 1-ից ուժի մեջ կմտնի այդ օրենքը, այդ արժեքները իրական մոտակվելու են իրական արժեքներին։ Այսինքն այս մասով էլ, եթե վարձավճարները նայեք, օրինակ պլանավորման մի սպեկտր էլի, հա, այսինքն ճիշտ պլանավորելու համար պետք է նկատի ունենալ ուժի մեջ գտնվող բոլոր հաշվի առնել բոլոր օրենքները եւ թեկուզ ուժի մեջ հետո մտնող օրենքները, որպեսզի ճիշտ պլանավորում անել։ Հակառակ դեպքում անիմաստ կլինի այդ գործընթացը անել, հա։ Ունենք եկող տարվա հունվարի 1-ից մենք կարող ենք մոտավորապես բանաձև, երկար բանաձև ենք, ես ճիշտ ասած այդքան չեմ մտել այդ բանաձևի մեջ, բայց գիտեմ մի բան, որ ինքը նայեք, ես օրենքը նայելուց որտեղից գիտեմ էլի այդ ինֆորմացիան, երբ որ օրենքը նայել եմ, օրենքը չեմ նայել հենց ընդունված օրենքը, նայել եմ պատմությունը, ինքը նախագծի պատմությունը, այն օրենքին եմ նայել, որը որ գնացել է ազգային ժողով, ու այն մասն եմ նայել, որ ամփոփաթերթում նշվում են բոլորը, նշվում են իրենց դիտողություններն ու առաջարկությունները, հա, բոլոր շահագրգիռ երիտասարդություններն ու անձինք, հա, եւ այդտեղից արդեն պարզ է դառնում, որ ինքը այդ օրենքը ընդունվում է որպեսի մոտակվի իրական կադաստրային արժեքներին, որպեսի գույքարկով հարկման բազան, որը որ շենքի շինության կադաստրային արժեքն է կամ հողի մասով էլ հողի կադաստրային արժեքը, հա, դրանց չափով հարկման բազան, քանի որ կմեծանա, հաստատի հարկն էլ կմեծանա։ Ու եւ հարկի մասով էլ այս 2.5%-ն էլ կվերանայվի, հա, այսինքն պետք է շատ ուշադիր լինել վարձակալության պայմանագրերի մասով, որպեսզի տարեկան վարձավճարը, թեկուզ ամսական եք վճարում, բայց էական չի, տարեկան որպեսզի վարձավճարը կադաստրային արժեքի 2.5%-ի տարբերություն չլինի, որպեսզի ներված պարտավորության հարցը չառաջանա։ Բայց ձեր հարցի մասով կոնկրետ, այս հարցի մասով հնարավոր է, հնարավոր է կնքել, հետադարձ ուժ տալ որոշմանը պայմանագրին ու կիրառել հետադարձ ուժով, սա նորմալ պրակտիկա է, ունեցել ենք այդպիսի պրակտիկա, կարծում եմ իրավական հարթության մեջ է, բայց ունեցել ենք հնարավոր։ Շնորհակալություն։ Գևորգյան, նշեցիք կայք ինչ-որ Wikitalk-ս, հա, խնդրում են կայքի հղումը ճիշտ տրամադրել, կարող ենք միգուցե էկրանին գրենք ինչ-որ ձևով բոլորը տեսնեն։ Հա, երկե, օքեյ, գործենք այսպես։ Ես ես էի բանալ չգործնես, ջնջան, ոնց անա որ ես ճան ջնջան։ Անդեղ պետք է ջնջելու բան լինի, ըհը։ Ես բանել ես կորով, հա, ես սեր բանել ես։ Մի խոսքա ժողով ճան, վիկիպեդյան ոնց է գրվում, վիկի, W, վիկի, get, tax service, get, m, այդ որ գրեք, որ եթե ճիշտ էլ չգրեք, Google-ը ամբողջովին կբերի էլի ինքը ճիշտ։ Վիկիպեդիան ես իմ մոտից հիմա փորձեմ։ Ես ոչ որ լավ չտեսնեմ, չկարողացա գրել այդտեղ։ Վիկի, այսպես։ Get tax service, ըհը, get-ը։ Շատ լավ կայքա, շատ արդյունավետ կայքա, խորհուրդ կտամ բոլորին, թող մտնեն նայեն, իհարկե պաշտոնական չի էլի եմ ասում, ինքը հարկայինի կողմից է մշակվել, փորձագետներն են մշակել, այսինքն եւ ներգրավված նաեւ մասնավոր հատվածից փորձագետներ են եղել մշակողները, ոնց մի մասին ճանաչում եմ, ու սրանք համաձայնացվել են, հա, այդ օրինակները համաձայնացվել են ԲԵԿ-ի հետ, ֆինանսների նախարարության հետ, մի խոսքով համտասխան դիազոր գերատեսչությունների հետ ու հրապարակվել են, բայց էլի իրենց իրենք էլ կայքում գրած է, որ դա պաշտոնական աղբյուր չէ, ուղղակի կարող եք օգտվել այս ձևով, եթե ինչ-որ հարցեր են առաջանում, փորձեք այդտեղից գտնել ձեր հարցին նման օրինակ ու այդպես անել, հա։ Ահա, այդքան է։ Ուհ։ Ոչ։
Ստեղ նաև խնդրում ենք իսկվել սոցարկերի գծով աղյուսակներով, ինչ աղյուսակների մասին ախոսքը, հղում կտրամադրել։ Հղում այդպիսին որպես չեմ կարող տրամադրել, հա, ինձ են ուղարկել, դա մշակած տարբերակ է, մենք անձամբ մեր կազմակերպությունը չի մշակել, բայց ունենք այդպիսի։ Եթե դա ֆայլ է, որը որ մենք կարող ենք մասնակիցների հետ կիսվել, մենք կարող ենք event-ի edge-ում Facebook-ի դնել, որպեսզի մարդիկ մտնեն այնտեղից ներբեռնեն, եթե հնարավոր է։ Ուղղակի մի հատ հասկանանք հա դրա մշակողների մասով հասկանանք, չնայած մշակողները կարծում դեմ չեն լինի, բայց ամեն դեպքում փորձենք իսկվել դրա մասով։ Մի հատ հա, Գևոր ջան, ճշտենք, եթե հնարավոր է, ապա մենք մեր event page-ում հարգելի մասնակիցներ կտեղադրենք, դուք կարող եք այնտեղից բեռնել։ Եթե հարցեր չունեք, հարգելի մասնակիցներ, մենք կարող ենք փորձել ամփոփել, եթե դեռ ունեք հարցեր, խնդրում եմ գրեք։ Հա, նոր հարց, ցույց հաստատությունը, որը զբաղվում է պլաստիկ վիրաբուժությամբ, ունի հաստատուն աշխատավարձի ֆոնդ եւ փոփոխում։ Սա երբեք լրացում է ինչ որ հարցի, հա։ Հա, փոխադարձ համաձայնության մասով էր գրել եւ մարդիկ էսից չի ունեցել վիրահատություններ։ Հարցը կնշեք, Տաթևիկ ջան, ինչու՞մ է հարցը։ Ну կոնկրետ հաստատուն աշխատավարձի ֆոնդի եւ փոփոխման աշխատավարձի ֆոնդի մասով կարող ենք ասել, որ հա, օքեյ, նորմալ է։ Հա, 266 դիմումի մասով եք ասում։ Խնդրում եմ բարձրանալ, ինչպես օգտվել 266 դիմումից։ 266 դիմումը հարգելի մասնակիցներ, ասեմ, որ այդ 5-րդ միջոցառման մասին է խոսքը, հա, 5-րդ միջոցառում կա այս միջոցառումների մեջ, որը ընդհանրապես սուբյեկտներին վերադարձում է միջին աշխատավարձի չափով պետությունը իր կողմից միանվագ գրանտ դրամաշնորհ դրամադրում, հա, ուրեմն այսպես ասեմ, այս 266 դիմումի ձևը մշակելիս շատ լավ է իհարկե, որ այդպես է, բայց մի կողմից էլ լավ չի, չենք կարողանում հետևել, թե ինչպես են աշխարհում, բայց ուրեմն, քանի որ հապճեպ գրված միջոցառում է ինքը, իմ համար էլ կոնկրետ որպես մասնագետ բավականին հարցեր բաց էին մնացել, ու ես չի հասկացվում, թե որ ամսվա միջին աշխատավարձը պետք է աշխատավարձի ֆոնդը պետք է վերցնել, հա, ինչ որ այսպիսի փոքրիկ հարցեր կային, որոնցից կախված էր այդ աշխարհի մասը, բայց ինչ են արել, ինչ արել ՊԿ-ը, 266 դիմում է այդ վերադարձի 5-րդ միջոցառման շրջանակներում կորոնավիրուսի տնտեսական հետևանքների շոզակացման 5-րդ միջոցառման շրջանակներում տնտեսական սուբյեկտին տալիս է աշխատակիցների միջին աշխատավարձի չափով հատուցում, ուղղակի այդ դիմումը ինքնաշխատ ձևով լրացվում է, ու ես պետք է նշեմ մենակ բանկային հաշվի համարը եւ բանկը, ու այդքանը բավարար է, պետությունը վերադարձնում է գումարը, եթե հանդիսանում եք շահառու, ու ինչ եթե շահառու հանդիսանում եք, թե ոչ, դա էլ ինքնաշխատ, դա էլ ավտոմատ որոշվում, այլապես ձեզ չի թողնի գրանցել այդ դիմումը, չի թողնի գրանցել դիմումը փաստացի, որովհետև կասի դուք շահառու չեք հանդիսանում, այսպեսի հաղորդագրություն կբերի։ Կոնկրետ բուժ հաստատությունը, որը որ պլաստիկ վիրաբուժությամբ էս կոնկրետ լավ էսպես ասեմ, սահմանափակում չկա, սա տրվում է բոլոր տնտեսավորող սուբյեկտներին, որոնք որ 2-ից 50 աշխատող են ունեցել, ու որոնց աշխատավարձի ֆոնդը, ինձ դես որ ասացա, որոշման մեջ գրած դեսով, չի պակասել մարտի ֆոնդը, չի պակասել փետրվար եւ նոր ամիսների աշխատավարձի, այստեղ էլի վիճելի հարցեր կան, օրինակ ասեմ, եթե հունվարին տոնորերի համար աշխատել եւ հավելավճարներ ստացել, փաստացի մարտին չկա մի տոնորը կամ հունվարին շատ տոնորեր են եղել, փաստացի մարտին էլի նույն մարտը իր ենթադրենք 100,000 դրամ հաշվարկված աշխատավարձն է ստանում, բայց այնտեղ այդ տարբերությունների արդյունքում ստացվում է, որ ասենք կարող է, չգիտեմ, 2,000 դրամի չափով շեղում ատվել, բայց դա չի նշանակում, որ ֆոնդը պակասել է, բայց ամեն դեպքում այսպիսի բացեր կան դրա մեջ, ուզում եմ ասեմ, որ իմանաք, եթե 266 դիմում էլ նույնիսկ եթե չտեսնեք, իմացեք, որ այս դիմումը կարող եք ադմինիստրատորով մտնել եւ էլեկտրոնային հաշվետվությունների ներկայացման համակարգից ակտիվացնել, ովքեր որ չգիտեն, կարող են օգնել, ցանկանում դուք գրել օգնելու ձևը կասենք, ըստ օգտվողի լիազորությունների տակ 266 դիմումի ցիտիկները դնում եք եւ ավտոմատ ցույցը տալիս է 266 դիմումը։ Կարծում եմ բավարար պատասխան տվեցի այս հարցին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Գևորգ ջան։
Իհարկե, մերսի շատ պատասխանի համար։ Նայք կնայք ասում հաղորդագրություն տալիս, դուք չեք ստացել 5-րդ միջոցառումը շարունակելու վերաբերյալ ծանցում, հետադարձ կապի ես սրա մասին էի ասում, ուրեմն նախ շահառու լինում եք այն ժամանակ, երբ որ եկամտային հարկի հաշվարկը մարտի տալիս եք, տվեք, եթե տվել եք ու շահառու չեք, կարծում եմ, որ տվելի այս կարգի դեպք եղել, կարծում եմ, որ սա տեխնիկական խնդիր է, եթե տեխնիկական խնդիր չէ, մի հատ հետադարձ կապով գրեք, որտեղ եղել է նույնիսկ հետադարձ կապով գրել ենք, հաղորդագրությունը հետ է եկել ու չի գնացել ասելպեք, կարծում եմ կարելի է թեժգի զանգել սրա բացատրություն, գոնե հայտնել, որ այսպիսի խնդիր ունենք, հա, եթե տեխնիկական խնդիր եք, կփորձեմ լուծում տալ։ Ինչպես հիմնավորել, որ աշխատավարձի նվազեցում չի եղել այն դեպքում, երբ կազմակերպություն ունեցել է կորուստները վիրատություններ չունենալու պատճառով, այսինքն աշխատավարձի նվազեցում չի եղել։ Հա, նույն անձն Տաթևիկն է լրացնում էլի, կարծում եմ աշխատավարձի ֆոնդի նվազեցում չի կարա դիտարկվի ուղղակի շրջանառության նվազում էլի, երբեթե հարցը դրան է վերաբերում։ Դե եթե շրջանառությունը նվազել է, դա աշխատավարձի հետ կապ չունի։ Հա, փոփոխուն աշխատավարձն է պակասել, ասում եմ, այսինքն եթե քանի որ վիրահատություններ չեն եղել, նայեք, այսպես է ինքը, եթե 5-րդ միջոցառման մասով ենք խոսում, կոնկրետ 5-րդ միջոցառման մասով, կարծում եմ ինքը հենց 4 հավ վերցրել է աշխատավարձի ֆոնդ հասկացությունը, ունենք այդ տերմինը, հա, աշխատավարձի ֆոնդ, ու ստեղ կարծում եմ անտեսվել է այդ հանգամանքը, որ կարող են ինչ-որ լրավիճարներ լինել, չգիտեմ, ասենք, աշխատավարձ դա չլինել, հա, աշխատավարձ եւ դրան հավասարեցված վճարներ լինել, բայց կամ օրինակ ենթադրենք ժամային դրույքաչափով աշխատող աշխատակիցներ լինեն, ոչ լրիվ աշխատաժամանակով, որոնք որ ժամայինով են աշխատում, ու էլի աշխատեն իրեն ժամայինով, բայց տարբերություն հաշվարկների մեջ։ Հնարավոր է նաև այդպես, որովհետև ամսվա ընթացքում աշխատած օրերը կամ հերթափոխով աշխատողներ լինեն, ոնց որ էլի տարբերություն կտա։ Ստեղ հենց 4 հարկային մարմինը նայում է աշխատավարձի ֆոնդ, այսինքն հաշվարկված համախառն աշխատավարձ։ Մարտ ամսվա համար հաշվարկված, փետրվարի, հունվարի։ Եթե չի նվազել, հասնում է դրա մասին, եթե նվազելը չի հասնում, կարծում եմ այսպես են հաշվարկում, այլ տեխնիկական հարցերի դեպքում կարծում եմ կարելի է զանգարել հարկայինի թեժգից ու հարցնել ոնց առաջնորդենք, հա, այս մասով։ Մյուս հարցին մի քիչ աշխատանքային օրենսդրության մասով կա հարց, խնդրեի ասել նաև հարկադիր պարապուրտի դեպքում աշխատող աշխատավարձ ստանում է, հետո պետությունից փոխանցվում է կազմակերպությանը վճարված աշխատավարձը։ Նայեք, էլի հարկադիր պարապուրտի մասով պիտի հողում անեմ մեր պրոֆեսիոնալ մասնագետ Արա Խզմալյանին, հա, կարծում եմ հարգելի անի, այո, խնդրում եմ մեր YouTube-յան էջից, ես հիմա ցույց կտամ լինքը, նայեք նաև Արա Խզմալյանի վեբինարը հենց աշխատանքային օրենսգրքի մասով, որտեղ շատ մանրամասը խոսում է հարկային պարապուրտի մասով, ես ուղղակի շատ կարճ ձեզ այնտեղից արդեն տեղեկացած լինելով հուշեմ, որ հարկադիր պարապուրտի ժամանակ աշխատավարձ չի վճարվում, եթե դուք հարկադիր պարապուրտ եք աշխատողներին ուղարկում, դուք կարող եք կամ իրանց վճարել կանխավճար հետագա արվող աշխատանքի դիմաց, կամ ուղղակի բոնուսի տեսքով, հա, վճարեք ինչ-որ գումար, բայց աշխատավարձ, եթե հարկադիր պարապուրտ եք ուղարկում, չի վճարվում, իսկ կազմակերպական աջակցության մասով աշխատողները իրենք են որպես սոցիալական օգուտ գրանցվում եւ ստանում որոշակի գումար, այստեղ գործատուն կայլ չի անում, եթե խոսքը գնում է օրինակ 8-րդ միջոցառման մասին, հա, օրինակ 8-րդ միջոցառումը ամբողջությամբ վերաբերում է որոշակի ոլորտների աշխատակիցներին, ովքեր իրենք որպես անհատ պիտի գրանցվեն եւ դիմում ներկայացնեն միանվագ օգնություն, այսպես ասած, աշխատավարձի տեսքով ստանալու համար։ Ուրեմն այստեղ մի հատ էլ կարևոր բան կա, հա, այդ մասով պետությունը հաճի փոխատուցում, այնտեղ երկու նրբություն կար, թե հարկադիր պարապուրտը ու մեղքով է, հա, եթե արգելված գործունեության տեսակ է, ապա պետության մեղքով է, ապա դա չի վճարվում, եթե գործատուն է պատճառ հանդիսացել հարկադիր պարապուրտի, ապա 2/3 չափով վճարվում է, զուտ այս մասով են ամենասկիզբն, հա, թե որտեղից առաջնորդվում է վճարվում, թե չի վճարվում։ Հենց հիմա ես փորձեմ ցույց տալ մեր YouTube-յան էջը, որպեսզի մարդիկ կարողանան իմիջալոց ներդրումների աջակցման կենտրոնում գործում է թեժգից, եթե պետական աջակցության օրինակ 3-րդ միջոցառման մասով ունենակ հարցեր, անպայման կապնվեք 8105
համարն է, իսկ նախորդ վեբինարները, որի շարքում նաև Արա Խզմալյանի վեբինարը աշխատանքային օրենսդրության մասով, BSO Armenia YouTube-ում ալիք կա, որտեղ դուք բոլոր վեբինարները կտեսնեք, ահա տեսնում եք Արայի վեբինարը, որը որ ամբողջությամբ հենց ես սխալ բան միացրեցի, ոնց որ ներողություն։ Ամբողջությամբ վերաբերում է հենց աշխատանքային օրենսդրությանը, որտեղ շատ մանրամասը քննարկվում է բոլոր դեպքերը հարկադիր պարապմունքի մասով։ Այստեղ կա մի նկատառում, որ երեք Նվարդ Խաչատրյան ասում է, երեք լրացրել եմ 159 ձև, այսօր արդեն ծանուցում է եկել։ Նա կա ծանուցումը, այսպես ասեմ, մենք էլ դեպքերը եղել լրացրել ենք, բայց չի եկել, բայց դա չի նշանակում, որ շահառուի հանդիսացել, կոնկրետ ծանուցում չի եկել։ Եկամտային տվել ենք, 159 ձևը դա եկամտային հարկի հաշվարկն է, թե չէք իմանում, ովքեր չեն իմանում ասեմ։ Ուրեմն եկամտային հարկի հաշվարկը տալուց հետո հենց այդ 266 ձևը տալուց թույլ է տվել տալ, հա, եւ դրա մասնորեն էլ ստացվել է, ֆունդը չի եղել։ Պարզվում է ծանուցմանը այդքան էլ մի բանoreկ ուշադրություն դարձրեք, եթե տվել եք եկամտային հարկը փորձեք արդեն ընդդիմումը տալ, որ ստանաք դրամաշնորհ 500 ծրագրի շրջանակում։ Այստեղ կա հարց Տիգրանից Կիրակոսյան, հանրային սննդի կազմակերպությունը շրջարկի հաշվարկում պետք է ցույց տա երամցակում ձեռքբերված նյութերի գումարը անկախ ծախսագրումից, թե ծախսագրված նյութերը, այսինքն ինքնարժեքի մեջ ցույց տված նյութերի չափը։ Չէ, նայեք, այստեղ մի հատ նրբություն կա հետաքրքիր, նախ շրջարկի մասով, հա, մեր հարկային օրենսգիրքը հստակ կարգավորում է 258 հոդվածն, եթե չեմ սխալվում, շրջարկի մասով ասում է, թե ինչն է ծախս ճանաչվում։ Այդ ծախսագրումը, որ մենք նշում եք, ես կարծում եմ նորմալ հաշվապահորեն, որ ծախսագրվում է, այսինքն իրացնելիս ապրանքը, հա, ինքնարժեքը ծախսը ճանաչվում, դրա մասին եք կարծում եմ ասում, դա այդքան էլ այդպես չի, ընդհանրապես այդպես չի շրջանառության հարկի համատեքստում, իսկ շրջանառության հարկի հենց այդ 258 հոդվածը ասում է, որ հաշվետու ժամանակը շրջանում իրացված ապրանքների մասով վճարվում է շրջանառության հարկը, որից պակասեցվում է, հա, այդ հաշվետու ժամանակը շրջանում ձեռք բերված ապրանքների 4%-ը։ Ձեռք բերված ապրանքների մեջ մտնում է եւ տարածքում ձեռքերից եւ ներմուծված մաքսային հայտարարում, ներմուծման մաքսային հայտարարում նշված մաքսատուր կահաբնապահպանական հարկ եւ դրան գումարած, հա, մաքսային արժեք մի խոսքով։ Դրանց 4%-ը կազմող գումարի չափով, եթե դրանից հետո մնում է տարբերություն, այդ տարբերությունը փոխանցվում է հաջորդ հաշվետու ժամանակ շրջաններ, կոնկրետ դա այդպես է աշխատում շրջանառության հարկի մասով, այսինքն ծախսագրումը այստեղ կապ չունի։ Դուք կարող եք ծախսագրել այլ գումար, բայց շրջանառության հարկի մասով այլ գումար կպակասեցվի շրջանառության հարկի հարկող բազայից, հա։ Շնորհակալություն Գևորգ ջան։ Նվարդը Խաչատրյան, որ խոսում էր 159 ձևի մասով, որ ցանցում է ստացել, հարցնում է, իսկ տեղյակ եք, ինչպես են հաշվարկում գումարի չափը։ Հա, իհարկե տեղյակ եմ, դա հստակ նշված է նաև որոշման մեջ, կառավարության որոշման մեջ, մի հատ ուրիշ կառավարության որոշումը կա, որը կարգն է սահմանում, հա, եթե ուզում եք դրանց սողումները կարող ենք տրամադրել, հա, մի խոսքով, եթե մտնեք igov.am, հա, մտնեք ընդունված կառավարության որոշումները դրից հետո։ Նիվատյան, ես զուգահեռ փորձեմ ցույց տալ։ Կարող եք Գևորգ ջան, ասենք ասեմ, one-ով նայեք, Arlis-ով նայեք, ամենահեշտ տարբերակը, լավ տարբերակ ունի։ Մտեք հենց Arlis-ը։ Հենց վերևում կոնտրման տեղում գրեք կորոնավիրուս, ուղղակի ուրիշ ոչ մի բան։ Ինքը բերում է բոլոր միջոցառումները, դրանց կարգերն էլ։ Հիմա նայեք, այստեղ բոլոր կարգեր, բոլոր միջոցառումներն են եւ կոնկրետ 5-րդ միջոցառումը, որ մտնեք, դրա կարգն էլ ամենաներկայում կա։ Միջոցառումները հաստատում մասին կարգերն են։ 8-րդ, 7-րդ, 4-րդ, 5-րդը։ Մի հատ control F-ը բանակ գրեք 5-րդ, 5-րդ վերես նայեք կարգը։ 417 L որոշումը։ Ես ինքը որոշումն է, սրտակն էլ կար կարգը։ Ես որոշումով բանաձև կա, այդ բանաձևով հաշվարկվում, ինքը այսպես ասեմ, բարձա, կարելի բարձ չի, այս բանաձևով կարող եք հաշվել ստանալ կոնկրետ ձեր մասով,
հետո մի հատ կստուգեք տեսնեք մեկը ձեզ ինչա տալիս վերադառնում ու դրա մասը կարող եք արդեն համեմատել դեր կարող եք ստանալ թե ոնց են հաշվել ներկայացնեմ թե չգիտեմ պետք է ներկայացնեմ երկու բառով ինքը եթե ունեք մինչև 5 աշխատակից կոնկրետ աշխատավարձի ֆոնդը բաժանում աշխատակիցների քանակին, եթե ունեք 5-ից ավելի աշխատակից, ապա 5-ից ավելի մասով աշխատակիցների քանակը բաժանվում է 5-ի եւ մի հատ էլ աշխատավարձի ֆոնդը բաժանվում է 5-ից ավելի ինչքան աշխատող կա, այդքան 5/3-ի չափով բաժանել են, ըստ եթե 7 աշխատակից է, մի հատ 5-ի մասով առանձին աշխատակում 2/5-ի չափով էլ վերցվում է մնացած մասը ու հաշվում է շատ աշխատ ենք այդ ձեռը ամիս կարող է կհաշվիչով։ Մի հատ կարդացեք ամեն դեպքում ինձ թվում է շատ պարզ կհասկանաք էլ։ Սրա կարդնել կա, եթե մի հատ հետ գնաք, գերուջի։ Հետ գնաք մի հատ 5-րդ պոյզ տակ, ամուսում։ Նայեք մի հատ էս էլ կարգնա, դրամադրվող օժանդակության գործիքների, հա՞։ Կիրառման կարգը։ Կիրառման կարգը։ Այստեղ էլ հստակ ասում է, թե ոնց է կիրառվում, բայց ես էլ հակասում եմ որոշման մի քիչ, բայց ոչինչ, նայեք ամեն դեպքում մեկը դուք չեք հաշվելու սա էլի, ինքը հարկային մարմինը հաշվում ես փոխանցում ա, բայց ամեն դեպքում կարող է ծանոթանալ սա էլի։ Հա, մասնակցի հարցը ավելի շատ հենց ֆորմուլային էր ոնց որ թե վերաբերում, որը որ նախորդ որոշման մեջ էր։ Ֆորմուլան ասացի արդեն ոնց հաշվարկվում, մոտավորապես կարող եք հաշվել հասկանալ։ Շատ շատ բարձ Սեր ասպիտակի ուրեք ու բաց այստումա, մի քչը մեկնաբանացինք ոնց որդում։ Շատ լավ, ոնց որ թե բոլոր հարցերը սպարեցինք, եթե հարցեր չունեք հարգելի մասնակիցներ, ես ձեզ հիմա ուղակի հուշեմ, որ մեր մյուս վեբինարներին ևս կարող եք գրանցվել pso.am մեր կայքից, մենք այսօր Գևորգի հետ արդեն ամփոփում ենք հարկային կարգապահության թեման, ժամը 5-ին խոսելու ենք սնանկության վտանգից Ալեքսանդր Խաչատուրյանի մասին, TKN Partners-ից, վաղ ունենք ռուսերեն լեզվով, բայց էլի շատ հետաքրքիր թեմա, ցիֆրագիզացիա կակատվել բիզնեսը վաղ ժամը կրիզիսը, իսկ ընդվայնացման մասին խոսենք Kiwi Consulting-ի փորձագետ Անդրանիկ Զախարյանի հետ, on-line marketing-ային գործիքների կիրառման մասին խոսենք ժամը 2-ին, ու էլի մի շարք վեբինարներ, որոնց խնդրում եմ ծանոթացեք մեր կայքում կամ Facebook-յան մեր edge-ից գործածան աջակցման գրասենյակի Business Support Office Armenia edge-ը մտեք եւ այնտեղ հենց ամենավերևի հայտարարությունը դա հայտարարությունն է բոլոր վեբինարների, հա, որտեղից ձեզ էլի կուղորդի դեպի մեր կայք։ Եթե կարիք ունեք նայելու նախկինում անցած վեբինարները, մեր YouTube-յան ալիքը BSO Armenia ալիքը արդեն տեսակ YouTube-ում։ Գեորջյան, շատ շնորհակալություն քո ժամանակի համար։ Շնորհակալություն։ Փոքր նկատառում եմ անեմ, եթե ինչ-որ հարցեր հետագայում կունենաք, հա կոնկրետ սպეციფიկ ինչ-որ հարցեր կլինեն, մենք կոնկրետ այս բանին հեռավար աշխատում ենք, իրավիճակի ձեռնալով հեռավար, բայց լրիվ նորմալ ստացվում է ոնց որ թե աշխատելը, կարող եք գրել մեր edge-ին կամ չգիտեմ ինչ-որ կամ Instagram-ից կամ ձեզ, թե կուսկամ Գևորգին կամ գրեք, մի խոսքով կպատասխանենք, եթե հարցեր կառաջանան, հա, բոլորը։ Ձեր edge-ը մի հատ քուշեք, ես ցույց տամ Facebook-յան edge-ի մասին ախոսքը։ Facebook-յան edge ունենք, այո, schneidergroup.com։ Այդ edge-ին կարող եք գնել, Facebook-յան edge ունենք, հա, Schneider Group Armenia կարող եք այդպես post-ը տալ, գտնել, ավելի լավ Facebook-յան edge-ով գրեք, որպեսզի լրիվ հասարակական լինի, որտեղ մեր ոնց որ միջազգային կազմակերպությունը դասում է մեկելի ոնց որ։ Ծա, չէ ձեր edge-ը։ Հա, դա է մեր edge-ը, դա մեր Schneider Group Armenia edge-ն է, այհենց այստեղով կարող եք հարցեր ուղղել, եթե ինչ-որ հարցեր կան, ֆայլերի հետ կապված թեկուզ սկիզբելու կամ ինչ-որ կոնկրետ մասով խորհրդատվության կփորձենք պատասխանել, հա։ Շատ լավ, նորից շնորհակալություն Գևորգյան, մնացեք առողջ, հարգելի մասնակիցներ, բոլորդ մնացեք առողջ, անվտակ, հետևեք բոլոր նորմերին, հետևեք բարետի հայտարարություններին եւ կարգերին եւ հուսանք բոլորս միասին կկարողանանք արագ դուրս գալ այս իրավիճակից ու վերադառնալ մեր բնականոն կյանքին։ Դե ինչ, կհանդիպենք այսօր ժամը 5-ին։ Ստեցյուն, Գևորգյան, ստեցյուն, հարգելի մասնակիցներ, հաջողություն։